Ավարտվեց դատան հեռացավ խորհրդակցական սենյակ։ Դեռևս խորհրդակցական սենյակ։ Մինչև 5:20 լինելու է խորհրդակցական սենյակում։ Ճիշտ ասած, ես էլ ուրիշ դատականից ունեմ 5:30, այնպես որ ստեղ չեմ լինելու։ Կասկածել չունեմ, որ քնիչի միջնորդությունը բավարար է։ Սուրանի մաստանունից կսպասեմ։ Ձեր երկրորդ միջնորդությունը եւս մերժվեց։ Այո, երկրորդ դեպքը բնականաբար պիտի մերժվեր, այլ կարծիք չէր էլ կարող լինել։ Ուղղակի հարցեր բարձրացրեցինք, թե որ հատվածումա տալիս հաղորդում, իրենք իրենց տեսակետն են ասում։ Իրավաբանության հետ կապ չունեցող տեսակետներ եմ լսում քնիչից, այսինքն ասում է այնտեղ ասուլիսի սկզբնա ասում, հայտարարում է, որ ով ատեսե ասուլիսի ժամանակ, Իսագուլյանն ասում, ով ատեսե ասուլիսի ժամանակ հնչեցրածից հետո հարուցենք քրեական գործում։ Այսինքն արդեն հարուցված, ավարտված քրեական գործերի մասին է խոսում։ Քնիչն ասում է, չէ, այդ նկատի ունի, որ այդ Վլադիմիր Կարապետյանի մասում ապագայում պետք է հարուցվեր դրա հետ, որ ածան իբրև չի քննել։ Նույնը Չուկազյանի մասով խոսեցինք, որ Իսագուլյանը ունեցել է տեղեկատվություն, որ այն հատվածի մասով ուրի ժամանակ ասում է, որ 45 միլիոն է վերվել Գարեգին Չուկազյանի ինչ-որ եղել է մտախոսման մեջ, ինքը այդպես է իմացել, չէր էլ կարող Գարեգին Չուկազյանի մասին խոսվել, չգիտես ինչի նշված եղել, հավանաբար Գարեգին Չուկազյանն է, իրենք որոշում են, որ ինքն է, և ասում են ապագայում այդ մեղադրանքն է լինելու, սկզբնական ցույց են տալիս, որ Իսագուլյանը պետք է նստած մնա։ Որն է պատճառը, եթե դրսում լինի։ Տեսեք, քնիչն ասում է, այ նկատեք հարգելի դատարան, ասում ենք, որ էլ չշարունակես, լռես, ինքը նորից շարունակում է եւ հայտարարություններ է անում։ Ինքը ասում է, չեմ կանգնելու, ես բառացի մեջ եմ վերել քնիչի արած արտահայտությունները եւ ասեցի շնորհակալություն քնիչին, պաշտպանական կողմին այսպիսի նվերներ անելու համար, բա որ ասում ենք կանխարգելի չկալանքեք կիրառում, ինչը եվրոպական դատարանի իմաստով անթույլատրելի է, հենց այնպես չենք ասում։ Իսկա սուս մնա, սուս չի մնում, դրա համար կանա։ Պարոն Իսագուլյանը ելույթի հնարավորություն ունեցավ։ Այո, երկար ելույթ է ունեցել, առարկություններում նշել է այդ Գարեգին Չուկազյանի մասով, որ հաղորդում չի տվել Վլադիմիր Կարապետյանի մասով, որ իր նախկին հայտարարություններին է վերաբերվում, լայնածավալ ելույթ է ունեցել, այո։ Բայց հաշվի չառնվեց նրա ելույթը։ Տեսնենք, ես իհարկե լավատեսությամբ լցված սկզբանը չեմ եղել, որովհետև Կարգրավի ինստիտուտ կարող էին կիրառել, եթե արդարամիտ գտնվեին։ Մի անգամից բերեցին կալանքի խոսելու համար, բոլորը ծիծաղում են, ասում են 333-ով ունենք կալանավորման հաստորեն հիմա հիմքեր։ Նախադեպ։ Հա, նախադեպ էլ որպես է, ասես մտածում։ Երկու ամսով է երկարացնելու։ Այո, եւ քնիչը չի հիմնավորում, ինչ է անելու այդ երկու ամսվա ընթացքում, ասում է նախաքնության գաղտնիքը, ինչ գաղտնիք։ Սուտ մատնության դրվագով գործ են քննում, ինչ գաղտնիքա, սպանության հարց են քննարկում, ինչ վկաներ են հարց են քննելու, լրագրողներին, ովքեր ասուլիսին են մասնակցել։ Մենք արդեն ունենք, չէ՞, նախադեպ, որ Live News լրատվական կայքի լրագրողին հրավիրում են, որ ինքը իր աշխատանքն է կատարել։ Բայց չէ՞ որ ուղիղ եթերում է գնացել ասուլիսը։ Այո, այսինքն հարցեր չպետք է հնչի։ Ինչ հարց պետք է տան լրագրողին, որ ինքը պատասխանի։ Զգույշ եղեք, հարգելի լրագրողներ, ես ասել եմ, չէ՞, քիչ-քիչ մոտենում են ձեզ։ Միտքի մանանք դատարանի որոշում։ Ինձնից ես զանգ կտամ եւ կտեղեկանամ։ Բայց կասկածմի ունեցեք, բավարարվել է միջնություն։ Դե արդեն հասկանալի։ Շնորհակալություն, ես շնորհակալ